Նախ պարոն Աղազարյան, ինչպես կհրամայեք խոսել պարոն Քոչարյանի հետ։ Միգուցե կռիվանեմ ազգային ժողովի։ Որ պարոն Քոչարյանի։ Ազգային ժողովի պատգամավոր պարոն Քոչարյանի հետ։ Ինչու՞ն է դժգոհությունը։ Այդ մեկ։ Երկրորդը, ռեպլիկի հետ կապված։ Այս երկրի երեսին այդպիսի մեկը չկա, ով որ կարողանա իմ ասածների վերաբերյալ ռեպլիկ բաց թողել։ Եվ եթե եղել է այդպիսին, ուրեմն ես հլը շատ մեղ մարձագանք եմ ցուցաբերել, արձագանքը հետագայում կզգացվի։ Չեղավ, պարոն Քարամյան, եւ շատ լավ, պարոն Քարամյան, դուք ազգային ժողովում եք, կներեք, եւ այդ տղայական խոսակցությունը այդտեղ չեն ասում։ Դա տղայական չի, դա տղայականա բառից բունի մաստով։ Դուք անգամ չորակեք ինձ խոսակցել։ Չէ, տղայականա մի արեք այդպիսի բան, նորմալ ընթացքով քննարկումները գնում են, սրա իմաստը ո՞րն է։ Տղայականա ազդարարման համակարգին գործ տալ ասելնա, եւ պարոն Աղազարյան, խնդրում եմ նաեւ չասրեցիք մեր այս հրաշալի քննարկումները, խնդրում եմ նաեւ մեկնաբանեք, թե ինչով է պայմանավորված։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն։ Որ առնվազն երկու անգամ ինձ դիմել են ձեր տղայի հետ կապված քրեական գործով մեքենաները, հենց նույն այդպիսի վարույթներով հետ վերադարձնելու վերաբերյալ։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Որ տղայի մասին է խոսքը։ Պարոն Հովիկ Աղազարյանի տղայի։ Հա, լավ, հասկացա։ Ինչո՞ւ է դա պայմանավորված։ Շատ լավ, շատ լավ։ Բայց եթե մենք խոսում ենք կոռուպցիայի դեմ պայքարից, հովանավորչությունից, խնդրում եմ պատասխանեք այս հարցին։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Պարոն Ալեքսանդրյան, ուր եք գնում։ Պարոն Քոչարյան, մի րոպե։ Իմ մասին խոսակցությունը պետք է արձագանքեմ։ Արձագանք եք, խնդրեմ։ Պարոն Քարամյան, տեսեք, ես այդ մասին չասեցի, որ դուք ինչու՞ չեք իմ տղայի հետ կապված քրեական գործը հասցնում միջև վերջ։ Միգուցե պահում եք, որ հետո նվիրեք պարոն Լևոն Քոչարյանին։ Մի րոպե։ Ինչի՞ չեք տանում միջև վերջ։ Ես իմ տղային հրահանգել եմ, որ ինքը ոչ մի կոմպրոմիսի չգնա և թող գործը գնա դատարան։ Հետևաբար, պարոն Քարամյան, դուք լրիվ ապացուցում եք, որ ինչ, պարոն Քոչարյան, մի րոպե։ Հետևաբար դուք լրիվ ապացուցում եք այն իմանալստությունը, որ դուք ասեք որպես ճշմարիտ միջոց եք օգտագործում։ Ինչ հաշտակում չկա մեկը, որ դիտողություն անի։ Ձեր թաղը չիստ է։ Ազգային ժողովը։ Լավ, հիմա մենք ոնց ես, այսքան պետք է ռեպլիկա։ Արա։ Տիկին Բադալյան, ինչ եք ասում, ասեք մի րոպե։ Մի րոպե, գելի խնդրում եմ։ Ես հիմա ինձ չեղավ։ Բայց ես գլուխս արա։ Դե տեսնում եք։ Ա, չեղավ։ Ես օգտվում եմ որպես դիտելու հարցը։Խնդրում եմ, եւ այս պարլամենտում կարող են նաեւ Մի վարկյան, պարլամենտում կարող են նաեւ սուր հարցադրումներ լինեն, բայց դա երբեք չի կարա վերածվի Ովադիմեր, ասա։ Պարոն Աղազարյան, Ովադիմեր, ասա։ Պարլամենտում կարող են սուր հարցադրումներ լինեն, դրա համար պարլամենտը խոսքով այսքան 6 ժամից ավել աշխատել ենք, եւ այս աշխատանքի վերջում մենք պետք է գանք եզրահանգումների, եւ հասարակությունն էլ նայում է մեր անվտանգային միջավայրը ինչպիսին է, եւ այդ անվտանգային միջավայրի հետ կապված մենք խնդիր ունենք լուծելու բոլորս միասին, ազգային ժողովը, կառավարությունը, ուժային ամբողջ բլոկը, եւ եթե խոսքից մի թեթև խոսքից կարանք այսպես մի կաթիլ մեղրը, Թումանյանի հանճարը անդադ մեզ պետք է ճուղեցնի, ուսես չի կարա լինի։